хорошо. Виктор, посмотри комментарий, да, скажите. Так, на ринге у нас Армен. Имам легал наш идем, да, наш брат в красном, наш брат. Касан Мершотана. Чоти, давай! Давай! Правильно слышишь. Подрыгай, что? Ну, за что здесь подрыгай? Молодец, молодец! Давай, счет! Пахига. Мы пахига. Не гадишь, там вообще бы сам парыгер. Давай еще ты. Бах! Бах! Да, давай, счет! Давай, брат! Лавер, лавер, гестер! Цаптан хурдаван! Ураха! Ваше тренер Рейнор говорил мне, пацаны, что вы сказали? Ну, и тренер, ну, тренер, ну, а. Ну, что там пара? Ярд копал, блин, ярд ангер. А, ярд ангер, ярд газан, а ты габан, он че? Перед ним на гаре. Перед ним на гаре. Давай, счет! Чавал, вы сам чем дай нам? Ангерин, че? Сам ломкай. Молодец! Молодец, чати, молодец! Давай! Давай! Она нокаут, она же русская. Братуха! Давай, шати! Молодец! Лавы! Ուղիղ եթերում եկեց Ուղիղ եթերում են շոթան Իդոն քեչ, իդի քեչ Ուղիղ շոթային դու դա, դա միջ հայայայա Պավեչկան ուր է կորորդ ետա սուզան
ախի ծանրի դանդրա։ Դա դու գոլը փանրի արհենիկ։ Ախի գա, դանդրավ ենիկ, ճոգես գա։ Արմեն լավ է։ Դանդրավ կաբրը փոմի։ Молодец! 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 Ես տրեներ աշեն նոր թերևն եմ միշտ, կոնե մի ադամ իս տնելի մի ադամ ինդի մի մի ադամ ինդի մի ադամ ինդի մի ադամ ինդի մի ճերմագով չիս տեսնի, ուսի գա Թրեները բեց ինդի գեր իրան թրեները ասես է Ինչ կսես? Թրեները ինդի գեր իրան թրեները, կարում իր հակազ եմ Ինորնա է, աղո, երկուսին տրեներնա է Բեց ինչ է ինոր թարթեն կայնի Կապ չունի թարև չէ, պրոստե սիկունդան միշտ ես իրա այսօր Սիկ վերջինն է։ Ասո վերջին անդ։ Շոթավ պիրյոր։ Ինիկ դանդրալի ապնեն։ Բոլնի։ Շոտ դավայ վերջինն է։ Ամը կտսնի, դավայ։ Ուխոդ էր ավաղաքին, դավը։ Давай, да твой не мядом. Верзани гарт на раунду. Шота Ашхаде! Давай! Никак есть давай. Угла сахмет сюда, давай. Лавы, лавы! Лавы, давай! Шота! Мазер! Хача мане, хача! Ай, Чанчеси, Чанчеси, Чанчеси.